եւ բոլորին։ Այսօր ամսի 7-ն է։ 3 ամսի 6-ին Մեքսիկայում մոգերի տոնն էր, ուղղակի ոչ մի բան չենք անում դրա համար, չխոսեցի թեմայով։ Ես ունեմ նման տեսանյութի մալիքում, կփորձեմ փնտրել ու դնել տեսանյութի վերջում մոգերի տանի հետ կապված, այտենց ու այսօր կարելի է այսօր ենք նշելու, ճիշտ ասած։ Իրանից ներկայացնում եմ սենց մի տոն, եւ որ Հիսուսը ծնվեց, 3 մոգեր հետեւեցին Աստղին եւ գտան մանուկ Հիսուսին, նրան նվերներ ընծայեցին, եւ այդ օրը այսօրն է այստեղ Մեքսիկայում, եւ երեխաներին այդ օրը նվերներ են բաժանում։ Հիմա այսօր մոգերի հաջորդ օրը, հա, մենք հավաքվելու ենք ու ըմպելու ենք շոկոլադ, այդ օրվա խմորեղենն ենք ուտելու, եւ ուղղակի ովքեր նվերներ դեռ չեն բաժանել, բաժանելու են, ովքեր ոչ, ուղղակի նստելու ենք, զրուցենք։ Հիմա այստեղ ունենք շոկոլադը, բտոն ճռճռացնում եմ։ Այստեղ ունենք շոկոլադ, բայց սա սովորական շոկոլադ չէ, այլ մեքսիկական շոկոլադ է։ Իր մեջ կա, ահա, այսպիսի սենց, եթե ստացվի, սենց այս կտորը, սենց տափակ, սա շոկոլադի կտոր է, բայց սա բնական շոկոլադ է, բնական շոկոլադ է, ու լցնում ենք կաթի մեջ, կանելը, բան, ինչ էր հայերեն, դարչին ենք ավելացնում, սենց մի ցողուն դարչին, ինչ եղավ, և պետք է խառնենք։ Հիմա ես այստեղ կաթ եմ ավելացնելու, քանի որ քիչ է ստացվել, ահա, ահա դարչինը, և սա շոկոլադ, ահա, այսպես ինքը շոկոլադ է, ինքը բնական շոկոլադ է։ Հիմա ես այստեղ պետք է ավելացնեմ կաթ, խառնեմ, որ հալվի է շոկոլադը։ Ես անընդհատ պետք է խառնել։ Ահա արդեն տականում եմ, ավելացրեցի կաթը, 1 լիտր կաթ, և պետք է տականա ու հալվի է շոկոլադը։ Այդ սովորական շոկոլադ է, բայց կա նաև, որ նայեք, արդեն ինքը իր հետ այնպես հալվում է իրանից, կա նաև, որ համեմված է, օրինակ ասենք կան նուշի համով, հա, որ համ վանիլային, կա կոկոսի համով, շոկոլադ եւ կոկոս, բայց սա կարծեմ բնականն է, սովորական, առանց որևէ համերի։ Ես այսքանի օրը բլոգներ չեմ նկարել, առօրյայից ոչ մի բան չեմ նկարել, ուզում եմ մի քիչ հանգստանալ եւ մի քիչ զբաղված էի, ճիշտ ասած։ Սա առաջի հատվածն է, որ նկարում եմ, ուզում էի տեղադրեի բոլոր տեսանյութերս, որ ունեմ, մի տեսանյութը պակասում նկարել, մտադրված եմ տեսանյութ նկարել, չգիտեմ երբ կլինի, ես վլոգից հետո թե առաջ, դա հենց ընկերուհիս ինձ փաթեթեր ուղարկել եւ ուզում էի թեմայով խոսել, ցույց տալ նվերները, բայց չգիտեմ, սրանից հետո կլինի թե առաջ։ Այսպես, հիմա սա պետք է խառնենք, անընդհատ պետք է խառնել, որպեսզի համ կաթ տականա, համ չկպչի, համ էլ ինքը կամաց-կամաց հալվի։ Այսպես, ուրեմն հալվի, վերջանա, ցույց կտամ։ Ահա, այսքան է մնացել։
հուսով եմ, կամ էլ իրա ուղակի, իրա մեջ երևի կտորների է բաժանվել, հալվում է, ու սա պետք է այնքան խառնել, որ միջև երա, արդեն իսկ պատրաստ է, հենց պետք է ինքը սենց պրպուրներ ունենա, ու մի ասեր լինի, հիմա բոլորը բարձյանան պետք է համտեսենք, և իհարկը թույլ կտամ խմորեղենը, որ պատրաստվում է այս տոնի համար։ Այս էլ այդ խմորեղենը, որը կոչվում է ռոսկա, ինքը չրերով է, եթե կնկատեք, շատ համեղ խմորեղենը։ Ստեղ միրան դոքով նա իմեն ինձ զարմատըց։ Եվ իրա մասին պատմել եմ, վիդյոն կդնեմ այս տեսանյութի վերջում։ Ուրեմն ես ստեղ, ավեր դարմում է Սինտիան, որ ես պասար կոն որակի, էլ մոնիտո, նամաս էլ մոնիտո։ Պարը կես է վեյա մոնիտո։ Ուրեմն ես տիկնիկը իրա մեջա, որ կթնում է, կեն լո։ ¿Quién lo encuentra? ¿Qué hace? Compré los tamales el 2 de febrero. Ah, o por ir a Ktuma Petka tamales, Sarki. A ver, Arni. Jurasiri tamales. Antes estaría Beto y Miguel en el bach Sarkati. Año pasado se cayó a Miguel y Beto, pero no hicieron ni invitaron a. Le dije, ¿y si le toca a usted? ¿Le tocó? ¡Le tocó! ¡Ay! Así con la mano. Sí. Ay, me se va a atorar todo. Sí, ya soy yo. No. ¿Ya vi un hoyo? No, no, nada más es un hoyo. No, pero está en medio. A mí quería que todo que troma un borengaf et tiknike. Ver que está mal esa. Hola, Miguel. ¿Qué más, Miguel? No grabes a Gis. No. Es que no le gusta. ¡Qué grande, Miguel! No se ve. Es Jonín Poker Decors, el Cujatasa. ¿A ti? No me pongas a hacer tamales. Tienes que invitar doble. No. No, pues puede ser a mitad. Faltan dos, faltan tres monos. ¿Faltan tres? Sí. Pues puede ser a. Adentro, ¿no? Sí, mitad. Una prueba. ¿Ya? Tamale. ¿Qué se llama tamale? ¿Sar que lo más necesitar no lo? El poker hay que trobar, chungnen. El que piensa picar poquito para que no esté, pero eso. Como ustedes viven juntos, a ustedes les toca. Qué bonito. ¿Cómo viven juntos? Ay, sí. Mira, mira. Pintar. Ay, qué bonito. Dale un beso a tu tío. Dale un beso. Ayúdame.
mira más negrito. ¡Qué padre! ¿Cómo se hace este? ¡El beso! ¡Ayúdenle! ¡Ábrele, ábrele! ¿Cómo sabe? Ese tiene, se le recorre la, esa la puntita, para que no se le caigan las puntas, se atoran con la puntita. A ver. A ver. ¡Ah! Gracias. Médico. Falta uno. Falta uno. A Petros. A Petros. Ay, Beto y Novena, Mena Metzna. Ayúdale. ¿Qué es? Y jamás. ¿Te gusta que este lo pones así? Ah, mírenme otro abrazo. Así como hacen en el café. Lo pones ahí en el hervir cuando hay café. O lo puedes poner aquí, hermano, lo pones así. Aquí se escurre, se te viene el café. Para lo echas todo junto y así ya te lo vas a el café se lo puedes poner aquí o puedes servir. Puedes poner el agua. No, el polvo y luego ya el agua caliente y ya ya se escurre. Ah. Ya ya te lo llevas otra vez. Felicidades. Ándale. A tu mamá. A ver, ¿quieres abrirlo? Sí, va a ver. Un dinosaurio. Mira. Que hasta mi se quedó. Es para otro año. Mira, a ver, enséñame. A ver, enseña. ¿Qué tienes? A ver, enseña. Enseña tu monito. ¡Oh, es un dinosaurio! ¡Artente reguiti galiza! ¡Estachochanakin! ¡Ah, qué hace! ¿Cómo se hace? ¿Es un dinosaurio? ¡Ay! No, así no. Ya se me canca un bochín. Es el keficeto. Que le enseñó. Y es un sistema. Y es el
վլոգներից մեկում բետոն ստացել էր սենց նվեր, կալենդար, օրացույց, և այստեղ ես նկարներ ունեմ, այսա ցույց կտամ, սրա հետևը այս սենց էր, փոխել ենք, սա առաջներ, սենց փոխել եմ ու ուզում եմ կալենդար սարքեմ, այս նկարները, ուրեմն մենք գնացել ենք Մասատլան, այստեղ լողապ, և այնտեղ ենք նկարվել, ճիշտ է, այդքան չեմ սիրում, մի տեսակ իմ դուրը չեմ գալի այստեղ, չգիտեմ, իմ դուրը չեմ գալի, բայց այս նկարներին նայելով սենց մի տեսակ սենց մելանխոլիա առաջանում իմ մոտ, ու որոշեցի սենց շոր մեկը կպցնեմ, բայց այս մեկը մեծ ափսոս կլինի կտրել, սենց, բետան իշվոր գործեր անում, իշկան կոտրած կպցնելու վանկա սենյակում, ասել եմ, արա, տենց մնում ու մնում այլ է, տենց դրա համար հավաքվել է գլուխ, հիմա ասել փոքրիկ ունենք, այստեղ երևի սա կպցնեմ, սենց պես պուջուրիկա, չգիտեմ, հրա տեսնեմ ինչ եմ անում, միս ռեկորդս դե Մասատլան, նշանակում է Մասատլանի իմ հիշողությունները, իմ հիշողությունները Մասատլանից, այ, ուսով ենք մի օր կգնանք նորից Մասատլան, ու այնքան եմ կարոտել, այսպես էստեղ Մասատլանի տեսարաններն են, լույս են գնում ավրեն, սենց, շատ գեղեցիկ քաղաք է, շատ գեղեցիկ լողը, ճիշտ է ինքը ափդեղին չէր ավազը, բայց սև էր, քանի որ ժայռոտ, սենց նայեք, սենց ժայռոտ ափեր են, բայց ինքն լովն էր, հիմա տեսնեմ ինչ եմ անում, սա մեծա, սա շատ բուջուրիկա, էպես, տեսնենք ինչ եմ անում, սա էլ որոշել ենք այստեղ կխենք, ժամանակավոր միջև մեր տունը կունենանք, ահա, այս այստեղ սենց կխեմ, այդ հայկական զինանշյոն է, այստեղ էլ Տաթևի վանքն է, սա էլ իմ բանալիները, հա, ու միջայլոց, քան հիշել եմ, ասեմ, որ նախորդ վլոգում կիսատ մնաց, որ մեր մուտքի դուրը պճացել էր, ու ես պետք է բանալի սարքեի նորը, ու նայք սենց ձմերուկներով եմ սարքել, սարքել տպել, այո, լավնը չէ, ուրիշ պատկերներ դու ուրիշ չեկավ, մեջի լավը սա էր, սենց վերցրել եմ, այստեղ մի հատել բանալի կա, այս մեր տան բանալինա, ու սենց բրը, ոնց են ասում, կախիչներ կա, այստեղ սենց մեքսիկական ու այսրանք էլ հոլանդական են կարծեմ, այս դե Հոլանդի ա վրա, վրա, հոլանդական է, սա բետոյի ծանոթներից մեկների են վեր ուղարկել Հոլանդիայից, կոշիկներ են, այսպես, բետոյի բանալին ուրիշ տեղա, խոհանոցում ա, այսպես, այսա տեսնեմ օրացույցն էլ որտեղից ենք կախում, ահա, պատրաստը, սա ավելի հարմար էր, հայմնա են երկուսը մեծա, սյանք նույն նկարներն են, ուղակի դենց ֆոնն ա տարբեր, սյանք մեծ են, սա էլ պուջուրիկա, բայց հավեսս եկավ ես գրածը, հիմա պետք ա կպցնենք, տեսնենք որտեղից են կպցնում, ենց հետաքրքիր կալենդար է խաչբառով, նայք էստեղ խաչբառը լուծել ենք, մի մասն է մնացել, երկու հատ բառեր կարծեմ մնացել, թե ես մեկն էր մնացել, այո, մենակ ես մեկն է մնացել, ցենց օրինակ ասենք ինչ-որ բաղադրատոմսեր կան, գունավոր ինչ-որ տոների մասին, խաղեր կան, հետաքրքիր է, բա, սենց մի խոսքով տարբեր ինվորմացյոն ինչ-որ
Newton. El aguacate es un excelente antioxidante. Ուրեմն, ավոկադոն շատ լավ անտիդոքս է, անտիդոքս, բա։ Հիանալի, հիասքանչ, այսպես, հիմա սա գնմենք կախելու, յա, կողգելու, մու, ել կլավո, նո պեգաս, նո ասկեն անտրեն, կունեն նո գիստեն, նո, ա, պետք է ուրեմն, մի անգամից տենց սի մի անգամից պետք է տղ տղ ով կնեց արդում կացեք հենց դյա նովա գիտար դես պեյար ոկե բայց ես հասնում եմ Okay, դժվար ես կարնամ ստեղից կարդամ, դավ կպոկեմ նոր կկարդամ, իշ պարտադիրը, ենց, հասնում եմ, հազիվ, Okay.